Հարգելիներս, այսօր ուզում եմ խոսել իմ ամենասիրած թեմայի մասին, եւ քանի որ մոգության թեման մեզ մոտ շարունակվում է, այսօր կխոսեմ սև մոգության մասին։ Իսկ դուք իմ ամենահետաքրքիր վիդեոները կարող եք տեսնել իմ YouTube-յան էջում, ես այն արդեն տեղադրել եմ։ Ուրեմն, սև մոգությունը բավականին բարդ եւ վտանգավոր մոգություն է, որը ունի հստակ կանոններ, սահմանափակումներ, էթիկայի կանոններ եւ նաեւ ներքին ուժ։ Ուրեմն սև մոգության մեջ աշխատանքը հիմնականում կատարվում է ցածր հաճախականության էներգիաների հետ, դևեր եւ դիվային ուժեր։ Հիմնական ուժերը, որոնցից օգնություն են խնդրում մոգերը, մահացածների հոգիներ, որը կատարվում է գերեզմանատանը, նեկրոմանտիա, օգտագործելով հանգուցյալների էներգիաները, ստիխիաներ, որտեղ օգտագործում են ստիխիաների բացական կամ քայքայիչ կողմը, ովքեր կարող են զբաղվել սև մոգությամբ։ Անհրաժեշտ է որոշակի նախապայման, հարկավոր է բնածին ուժ եւ բնածին թույլտվություն։ Մարդիկ, ովքեր ունեն ժառանգական նախատրամադրվածություն, որը անցել է իրենց գենետիկորեն, արդեն մի քանի անգամ նշել եմ այդ մասին, կամ բնական էներգետիկ մեծ պոտենցիալ, չի կարող լուսավոր աստղի տակ ծնված մարդը այսպես որոշել, որ ինքը պետք է զբաղվի սև մոգությամբ, որովհետև այդ ժամանակ իր պահապան ուժերը իրենց պահպանությունը վերցնում են ու մարդը գնում է կամ կորմ կերակուր այդ ուժերին, կամ գնում է ծառա որպես այդ ուժերին։ Հարկավոր է կամքի ուժ, հոգեբանական կայունություն, թույլ նյարդերով կամ վախ ունեցող մարդիկ չեն կարող դիմակայել այդ ճնշմանը եւ կարող է առաջանալ այսպես հոգեկան խախտումներ, նույնիսկ խելագարության հասնել։ Հարկավոր է գիտելիք սև մոգության մեջ, առանց իմանալու, առանց ճանաչելու տվյալ ուժին շատ մեծ այսպես ճակատագրական կարող է լինել իր համար մտնել այդ դաշտ եւ աշխատել նմանատիպ ուժերի հետ։ Ում է արգելված հոգեբանական խնդիր ունեցողներին, ես նշեցի, իմ մոտ կարող են աշակերտել են մարդիկ, ովքեր չունեն այդ տեսակ խնդիրներ, հղի կանանց պտուղը չափազանց խոցելի է եւ էներգետիկ հարվածների կարող է չդիմանալ, ոչ թե կարող է, այլ հաստատ չի դիմանա։ Այն մարդիկ, ովքեր խիստ կախվածություն ունեն կրոններից, ունեն վախեր, պատժելիության, մեղքի զգացում եւ այլն։ Խոսեմ թույլտվության եւ գնի մասին, մոգության մեջ ոչինչ անվճար չէ։ Դրա համար մոգությունը չի կարող լինել 20,000 դրամ, 100,000 դրամ, 200,000 դրամ եւ նայած աշխատանքից։ Թույլտվությունը հաճախ սկսնակները պետք է անցնեն նվիրագործման ծես, որպեսզի ուժերը նրանց ընդունեն որպես յուրային։ Հատուցում, օդկուպ, սա ամենակարևոր մասն է, յուրաքանչյուր ծեսից հետո պետք է վճարել ուժերին, ուստի էլի չի կարող լինել 20,000 դրամ, 100,000, 200,000 դրամ եւ այսպես շարունակ։ Հիմա բացատրեմ պատճառները ու դուք կհասկանաք, թե ձեզ որտեղ են գցում 100 կամ 50,000 դրամներով կամ 200,000 դրամներով։ Ցեզից հետո պետք է վճարել ուժերին, մետաղադրամներ, օղի, միս կամ սեփական էներգիան։ Ոչ մի ոք չի ուզենա իր սեփական էներգիայով վճարում անի։ Եթե վճարը սխալ է կատարվում, վերցնում են այնինչ ուզում են՝ առողջություն, հարաբերություն եւ բախտ։ Հասկացաք, թե ինչի դուք պետքա պարտավորեք շատ վճարել մոգին, որ դրանք ձեզանից չվերցվի, որովհետեւ ծեսի ողջ պատասխանատվությունը ընկնում է ձեր վրա, չնայած որ դրվում է պաշտպանություն, եթե դուք վճարել եք մոգին իր աշխատանքի դիմաց, ինչքան որ մոգն է գնահատել իր աշխատանքը, դուք ապահովագրում եք ձեզ։ Ծեսերի տեխնիկաները սովորաբար կազմված է մի քանի փուլերից՝ նախապատրաստում, ծոմապահություն, մեկուսացում, անհրաժեշտ է իրերի հավաքում, մոմեր, դանակներ, լուսանկարներ, ծոմապահություն։ Ոչ մեկը ձեր 20,000 դրամի համար մի շաբաթ ջրով, հացով, այսպես փոքր կտոր ինչ-որ բաներ ուտելով չի ապրի։ Պաշտպանություն, կախարդական շրջանի ստեղծում, որպեսզի կանչված ուժերը չվնասեն հենց մոգին։ Կանչ, zaklinayi, հատուկ բառեր կամ աղոթներ, որոնց միջոցով դիմում են ուժերին։ Կոնտակտի ավարտը, ուժերին բաց թողնելը եւ տարածքի մաքրումը։
Սև մոգությունը խաղ չէ, ցանկացած սխալ կարող է հանգեցնել հետադարձ հարվածի ատ կատի, որը կարող է քայքայել մարդու կյանքը։ Ուրեմն դեմոնների կամ չար ուժերի պաշտամունքի հետ կապված կուլտերի հստակ թվերը շատ են, քանի որ դրանց մեծ մասը գործում են գաղտնի, սակայն կարելի է առանձնացնել հիմնական ուղղություններով ամենահայտնի կազմակերպություններ։ Ժամանակակից հայտնի կազմակերպություններ օկուլտ, սատանիստական, թեքումով, կուլտով, ուրեմն կառուցվում է Սեթի տաճար, որը հիմնադրվել է 1975 թվականին եգիպտական Սեթ աստծո վրա, անունը, որ կրում է, որին դիտարկում են որպես խավարի և գիտակցության աղբյուր։ 9 անկյունների միաբանություն համարվում է ամենավտանգավոր ծայրահեղական կուլտերից մեկը, որը քարոզում է ձախ ձեռքի ուղին և դաժան ծեսեր է պարունակում իր մեջ։ Սև լուսնի տաճարը, տամպլիերների ուղղվածությունը, քաոսային, նիհիլիստական ուղղվածություն ունեցող խումբ է։ Արևելյան տաճարների միաբանություն, թեև այն զուտ դեմոնական չէ, այնտեղ օգտագործվում է բազմաթիվ կանչեր, ծեսեր կապված դեմոնական ուժերի հետ, հատկապես Ալիստեր Քրոլի ժառանգության հետ կապված ծեսեր, որոնք հենց Քրոլի ծեսերի մեջ է ներառվում։ Եթե վերցնենք հնագույն ավանդական կուլտերը, ապա Գոետիա, սա կոնկրետ կուլտ չէ, այլ 72 դեմոնների կանչման համակարգ, որի հիմքը հիմնականում հանդիսանում է հարյուրավոր փոքր խմբերի համար, հիմք է հանդիսանում։ Ուրեմն Աղորի հնդկական կուլտ, որը աշխատում է մահվան և գերեզմանային էներգիաների հետ։ Պալո Մայոմբե աֆրիկական ծագման կուլտ, որտեղ աշխատում է հանգուցյալների հոգիները և իրենց չար էներգիաները։ Այստեղ հատուկ գերեզմաններ են, մահացածներ են ընտրվում, որոնք եղել են, ընդունենք, մանյակներ և այլն։ Ուրեմն, եթե այսպես վերցնենք 5000-ից ավել կուլտեր կան, որովհետև այսպես փոքր խմբակցություններ են։ Ինչպես են դրանք դասակարգվում։ Դեմոնների հետ կապված կուլտերը սովորաբար աշխատում են ըստ դեմոնական հիերարխիայի, օրինակ Բիսֆելդի դասակարգումը, որը ներառում է 7 հիմնական դեմոնների՝ Լուցիֆեր, Մամոնա, Ասմոդեուս և այլն։ Յուրաքանչյուր կուլտ կարող է մասնագիտանալ կոնկրետ մի իշխանի կամ էներգիայի ուղղությամբ։ Հիմա տեսեք, այս ինչը, որ մենք խոսում ենք, մտնում է սև մոգության, օկուլտիզմի ամենամութ ու բարդ ոլորտների մեջ և իր ամենաբարդ ու մութ կողմը համարվում է կլիպոտը, որը համարվում է նաև մահվան կուլտ։ Կապված է ձախ ձեռքի ուղու հետ, որտեղ շեշտը դրվում է քայքայման, քաոսի, անդրշիրիմյան աշխարհի ուժերի հետ։ Սա կոչվում է չարիքի ծառ, եթե կաբալայում իմաստության ծառ է կոչվում, կլիպոտում կոչվում է չարիքի ծառ։ Ում հետ են աշխատում։ Կլիպոտի յուրաքանչյուր մակարդակ ոլորտ ունի իր դեմոն կառավարիչը, օրինակ Սատանան, Մոլուկը, Լիլիթը, Բեսեբուղը։ Ինչպես է աշխատում սա։ Սա համարվում է նախ ամենավտանգավոր պրակտիկաներից մեկը, մոգը աշխատում է իր սեփական ստվերի և տիեզերքի քայքայիչ ուժերի հետ, նպատակը ոչ թե լուսավորություն է, այլ սեփական անհատականությունը բացարձակ իշխանության հասնելու համար և կառավարելու քաոսը։ Կլիպոտի հետ աշխատողը կարող է կորցնել բանականությունը, քանի որ այն էներգիան խժոռում է այն մարդու հոգեկան կայունությունը։ Մահվան կուլտեր, նեկրոսոֆիա, այս կուլտի ժամանակ պաշտում են մահը որպես մեծագույն ուժ և տրանսֆորմացիայի միջոց։ Սանտա Մուերտե, մեքսիկական, այսպես իրենց ստատուետկեքը այս տեսքը ունեն։ Մեքսիկական Սուրբ Մահվան կուլտը, թեև այն հաճախ համարվում է ժողովրդական հավատք,
Դրա մոտ կողմը օգտագործում է սև մոգության մեջ թշնամիներին վնասելու կամ բացարձակ պաշտպանություն ստանալու համար։ Քիմբանդա բրազիլական ուղղություն, որտեղ աշխատում է Էշու Պոմբաժերան ոգիների հետ, սրանք գերեզմանատաների խաչմերուկների ուժերն են, որոնք կատարում են ամենամութ պատվերները։ Նեկրոմանտիա սա ոչ թե մեկ կուլտ է, այլ տեխնիկաների համախումբ, որտեղ մոգը կանչում է մահացածների հոգիները տեղեկություն ստանալու կամ ողջերի վրա ունենալու իշխանություն և ազդելու համար։ Մահվան ծեսերի տեխնիկաները գերեզմանատան հողեր օգտագործում են մահացածի էներգիա, օրինակ պորջակ կամ անեծքը անելու համար։ Շատ հին ու մութ կուլտերում մահվան էներգիան սնուցվում է զոհաբերված կենդանիների արյունով, որպես կենսական ուժի աղբյուր, ոմանք էլ դեբիլի նման տալիս են հենց իրանց արյունը։ Մեդիտացիա քայքայման վրա մոգը պատկերացնում է, որ ինքը մահացած է, գտնվում է դիակների մեջ և գերեզմաների մոտ իրեն ներշնչում է մահանալու կամ մահացածի էներգիա, որպեսզի հարմարվելու ռեզոնանս ունենա հետ ուժերի հետ, ում է թույլ տրված։ Այս ուղղություններով զբաղվողները սովորաբար անցնում են մահվան նախաշեմին, ովքեր արդեն մեռել են ու նորից կենդանացել են։ Մարդը պետք է դադարի վախենալ մահից և ընդունի որպես իր մի մասնիկը, եթե նա նույնիսկ փոքր վախ ապրի, մահը որպես էներգիա կխլի մոգի կյանքը կամ նրա հարազատների առողջությունը։ Ուստի այստեղից հետևություն չի կարող ձեր պատվերը լինել 20,000 դրամ, 100,000 դրամ, 200,000 դրամ և այդպես շարունակ։ Որքան բարդ է աշխատանքը, այդքան ավելի բարձր է գումարը։ Էդ ինչի դուք կարող եք մի հատ ձեռքի մատանուն տալ 500,000 դրամ կամ մի հատ բրենդային պայուսակի տալ այդքան փող, բայց մոգը, որ աշխատում է այդ ուժերի հետ, ինքը չպետք է վերցնի, ձեր համար պիտի 20,000-ով։ Մի խոսքով, հենց այստեղ է խաբեություն էլի, որ հիմա իրանք էլ կարող են թանկ վերցնել ձեզ, բայց այստեղ հարցը վերցնելը մենակ չի, հարցը, որ ձեզ կարողանա հասցնի ձեր նպատակին։ Մի խոսքով, ուրեմն ես կառանձնացնեմ կլիպոտի բոլոր 10 մակարդակի սֆերաները և դրանց աշխատելու հիմնական վտանգները և տիրակալները։ Այս չարիքի ծառը, որտեղ յուրաքանչյուր մակարդակ ներկայացնում է գիտակցության քայքայում, ուրեմն Թաումիել Աստծո երկորյակներ, սա կլիպոտի գագաթն է, կետերի համապատկերը, տիրակալներն են սատանան և մալոքը, սա բացարձակ երկփեղկվածություն է և Աստծուն փոխարինելու ձգտում, երբ որ մոգը հասնում է կլիպոտի արդեն գագաթնակետին, Թամուելին, ինքը իրեն համարում է Աստված։ Դագիել մարդու էգոն այստեղ այնքան է բարձրանում, որ ինքը մտնում է այդտեղ հատուկ նրա համար, որ դառնա Աստված, բայց այսպես ոչ բոլորին է տրված հասնել այնտեղ։ Ղագել խոչընդոտներ, Հոկմայի հակապատկերը, տիրակալը Բեզեբուղ, այստեղ ստեղծվում են պատրանքներ, որոնք խեղդում են ստեղծագործական լույսը։ Սատարիել թաքցնողներ, Բինայի հակապատկերը, տիրակալ Լուցիֆուկ Ռոֆակալ, սա հավերժական մութի և գաղտնիքների ոլորտն է, որտեղ թաքցնում են ճշմարտությունը։ Գախշեբլահ կլանողներ, Հեսեդի հակապատկեր, տիրակալը Աստարոտ, սա քայքայիչ ուժի և բռնակալության մակարդակն է։ Գոլախաբ այրողներ, Գեբորայի հակապատկերը, ես համեմատում եմ Սիֆիրոտիկ ծառի հետ Կաբալայի։ Տիրակալը Ասմոդեուս, այնտեղ տիրում է անվերջանալի զայրույթը, պատերազմը և գիրքը, որը այրում է հոգին։ Թագիրիրոն վիճողներ, Ծիֆերետի հակապատկերը, տիրակալը Բելֆեգոր, սա տգեղության և դժոխային արևի ոլորտն է, որտեղ մարդու եսը կեղծվում է։ Արաբ Զարագ մահվանագրավներ, Նեցախի հակապատկերը, տիրակալը Բաալ, սա անվերջանալի հակամարտություն է զգացմունքային քաոսի մակարդակում։ Սամուել
Աստծո թույնը, հակապատկերը հոդի, տիրակալը Ադրամիլեք, այստեղ տրամաբանությունը դառնում է կործանարար, իսկ խոսքը դառնում է թույն։ Գամալիել, Գարշելիներ, Եսոդի հակապատկերը, տիրակալը Լիլիթ, Սամութ սեռականության, մղձավանջների և լուսնային ստվերների ոլորտն է։ Նեհեմոտ, շնչացողներ, Մալկուտի հակապատկերն է, տիրակալը Նամա, սա նյութական աշխարհի ամենացածր և մութ կողմն է, որտեղ հոգին կապվում է երկրային կրքին։ Շատ տեղերում ասում են, որ Լիլիթի քույրն է կամ դուստրը։ Ուրեմն մահվան կուլտերի հետ կապված կլիպոտիկ աշխատանքի տեխնիկաները այսպես է. ինվոկացիա, կանչ, մոգը կանչում է տվյալ ոլորտի դեմոնին իր ներս, որպեսզի ստանա տվյալ դեմոնի հատկանիշները։ Ստվերային մեդիտացիա, մարդն աշխատում է իր ենթագիտակցության ամենավատ կողմերի հետ, որպեսզի դա վերածի ուժի։ Արյունային կապ, հաճախ օգտագործում է սեփական արյունը որպես ստորագրություն տվյալ ուժերի հետ պայմանագիր կնքելու համար, հենց այստեղ ընկնում է ծուղակի մեջ մոգը։ Ոչ մի դեպքում չպետք է արյուն տալ։ Արյուն տալու ժամանակ դու դառնում ես իրանց ստրուկը և շատ դժվար է կառավարել այդ ուժերին։ Արյան մասին առանձին կխոսեմ, թե ինչու չի կարելի ոչ մի դեպքում արյուն տալ։ Սա արգելված է շատերին, կլիպոտի աշխատանքը կոչվում է ինքնաքայքայման միջոցով վերածնունդ, եթե մարդու կամքը թույլ է, նա չի վերածնվում, այլ պարզապես խենթանում է կամ դառնում է այդ ուժերին սնունդ։ Հասկացաք։ Արյուն տալով դու հնազանդվում ես, ստորագրում ես քո ծառա լինելը այդ ուժին և դու սկսում ես լինել այդ ուժի կառավարման տակ։ Եթե դու չդիմացար, շատ դժվար կլինի, դու արդեն ունես կոնտրակտ կապած, այդ արյան կապը ոչ մի կերպ չի մաքրվի։ Կարևոր զգուշացում, այս ոլորտները ուսումնասիրելիս խորհուրդ է տրվում միշտ ունենալ լուսավոր հիմք կամ պաշտպանողական համակարգ։ Ինչու լուսավոր հիմք չի կարելի առանց ուսումնասիրել կլիպոտ, առանց գտնելու քո հոգու լույսը, մտնես այդ մութ աշխարհը։ Ուրեմն, եթե խոսելու լինենք 12 դեմոնների մասին, ապա ես պետք է ասեմ ձեզ, որ Ars Goetia համակարգի հիմքը, որը դրել է Սողոմոնը իմաստունը, իր փոքր բանալներում հայտնի մոգական գրքի առաջին մասում տալիս է, թե ովքեր են այդ դևերը։ Ըստ օկուլտիստական ավանդույթների, այս 72 ոգիները նախկինում եղել են հրեշտակները, որոնք Լուցիֆերի հետ միասին ըմբոստացել են Յահվեին և վտարվել են ու դուրս են եկել Աստծո դեմ և բնականաբար վտարվել են երկնքից։ Սողոմոնի լեգենդը, ուրեմն ստացած Աստծուց հատուկ մատանի, նա այդ մատանու միջոցով կարողացել է կանչել և հնազանդեցնել 72 ոգիներին, նրանց ստիպել է աշխատել իր համար, օրինակ կառուցել Երուսաղեմի տաճարը, իսկ հետո նրանց փակել է բրոնզե անոթի մեջ և նետել լիճը։ Լիճից իհարկե գտնում են այդ բրոնզե ամանը, բացում են և դուրս է գալիս այդ 72 դեմոնները։ 72 դեմոնների դերը հիերարխիայում, ուրեմն բոլորը ամենատիտղոսակիր են և ունեն շատ այսպես ուժեղ դիրքեր։ Ուրեմն տեսեք, թագավորներ, քինգերը, ամենահզորներն են, Բայել Փայմոն կապված է Արեգակի հետ։ Դքսեր ղեկավարում են մեծաթիվ լեգիոններ, կապված Վեներայի հետ։ Մարքիզներ կապված է լուսնի հետ։ Իշխաններ, կոմսեր, նախագահներ և սրանք իրենց չիներն են։ Նրանց հիմնական ֆունկցիաները՝ գիտելիքի փոխանցում, շատ դեմոններ սովորեցնում են գիտություններ, փիլիսոփայություն, աստղագիտություն և հռետորաբանություն, գաղտնիքների բացահայտում, նրանք կարող են գտնել թաքնված գանձեր կամ բացահայտել անցյալի ու ապագայի իրադարձությունները։
Որոշ դեմոններ պատասխանատու են սիրո, ընկերության կամ ընդհակառակը թշնամության, պատերազմի և վնասելու համար։ Ուրեմն կա 72 հրեշտակներ և իրենց հակառակ կողմը համարում են 72 դեմոնները։ Ուրեմն Գոեթիայի 72 դեմոնները առաջին 10-ը ներկայացնեմ ձեզ, դրանք համարվում են հզոր հոգիներ, Բայել, թագավոր է, ղեկավարում է 66 լեգիոն, տալիս է անտեսանելի դառնալու իմաստություն և կարողություն, հայտնվում է կատվի, դոդոշի կամ մարդու տեսքով, Ագարես դուքս ստիպում է փախածներին վերադառնալ, սովորեցնում է բոլոր լեզուները և կարող է առաջացնել երկրաշարժերված Սագո, Իշխան, բացահայտում է անցյալը, ներկան և ապագան, համարվում է համեմատաբար բարյացկան ոգի, Սամգինը, Մարկիս, տալիս է գիտելիքներ ազատ գիտությունների մասին և հաշվետվություն է տալիս մեղքի մեջ մեռած հոգիների մասին, Մարբաս, նախագահ է, կարող է բժշկել հիվանդություններ կամ հասցնել դրանք ավելի շուտ, այսպես ասեմ, համ կարա բուժի, համ կարա հիվանդացնի, բացահայտում է գաղտնիքներ, տիրապետում է մեխանիկայի արվեստին, Վալե Ֆոր Դուքսա, գողերի հովանավորն է, բայց միևնույն ժամանակ հուսալի ուղեկից է նրանց համար, ովքեր դիմում են իրեն, Ամոն Մարկիզա, հաշտեցնում է թշնամիներին և բացահայտում է ապագան, հաճախ հայտնվում է գայլի տեսքով, Բարբադոս Դուքսա, հասկանում է կենդանիների լեզուն, գիտի գանձերի տեղերը և հաշտեցնում է ընկերներին, Փայմոն, թագավոր է, Լուցիֆերի ամենահավատարիմ հետևորդներից է, սովորեցնում է բոլոր արվեստները, գիտությունը և մարդկանց ստիպում է հնազանդվել մոգերին, Բուեր, նախագահ է, սովորեցնում է բարոյական բնական փիլիսոփայություն, բժշկում է բոլոր հիվանդությունները, Կանչման ծեսերը, սա խաղ չէ, ուրեմն և պահանջում է խիստ ճշգրտություն, անհրաժեշտ իրերը, սիգիլներ դեմոնների, անհատական կնիկ, գծված մետաղի կամ մագաղաթի վրա, պաշտպանական շրջան, մոգը կանգնում է շրջանի մեջ, որը օրհնված է և պաշտպանում է իրեն ոգուց, կանչի եռանկյուն, որտեղ դրվում է սիգիլը և որտեղ պետք է հայտնվի դեմոնը, խունկ մոմեր, հիմնականում խիտ վառվող խունկ էր, որտեղ պետք է կանչվող դեմոնը, ձևը իր այսպես ինչ տեսքով որ հայտնվում է, այդ ձևը ստանա կամ դրվում է հայլի, որտեղ մոգը տեսնում է դեմոնին, այստեղ համապատասխան ոգու մոլորակի, օրինակ ոսկեգույն մոմեր, թագավորների համար է, ընտրվում է մոմերն էլ իրենց մոլորակների գույների տեսքով, մաքրագործում է մոգը, նախ լողանում է, հոգեպես պատրաստվում է, բարձրաձայն կարդում է հատուկ տեքստը, N-ն է կոչվում, որը կոչ է անում ոգուն հայտնվել, N-երի դեպքում դեմոնը հայտնվում է, որովհետև կանչում ես հենց իրան, այստեղ կատարվում է պայմանագիր կամ հրաման, երբ ոգին հայտնվում է և մոգը զգում է նրա ներկայությունը, մոգը կարող է զգալ հայլու միջոցով, խունկի այսպես ստացած ձևի միջոցով, հոտի միջոցով կամ իր մարմնի ազդակների միջոցով կամ երրորդ աչքի տեսողության միջոցով, ուրեմն նույն ձև էլ հեռացվում է, պարտադիր, բաց ես թողնում հոգուն և որտեղ իր գնալուց հետո մաքրության աշխատանք է տեղի ունենում, որ այդպես այդ էներգիայի մասեր չմնա, ինչ է N-ը, յուրաքանչյուր դեմոն ունի իր N-ը, գաղտնի նախադասություն, օրինակը Բայելի համար, այն այսպես է, Աեր Սեկորե, Օնկա, Բայել, սա համարվում է ավելի մեղմ ու հարգալից ձև, քան օրինակ հարկադրական ծեսերի ժամանակ, հարկադրական ծեսերը ոնց էր անում իմաստուն Սողոմոնը, ինքը պարզապես հրամայում էր, ասում էր աշխարհի որ ծայրում է լինի, արի ու ներկայացի քո ամենամարդկային ձևով, ու այնտեղ տալիս էր աստվածային անուններ, հրեշտակների անուններ և այլն, ու ինքը ենթարկեցնում էր այդ դեմոնին իրեն,
Նույնիսկ եղել են, որ ինքը 72-ին էլ միանգամից այսպես կանչել է, բայց ինքը ունեցել է աշակերտներ, օգնողներ, որովհետև մենակ այդ էներգիայի դեմ առջև կանգնելը ուղղակի անհնար էր։ Ուրեմն շարունակելով ձեմունների թեմա, ես պետք է ասեմ Գոզեոն պատասխանում է անցյալի եւ ապագայի հարցերին, հաշտեցնում է ընկերներին։ Էլգիոս տեսնում է թաքնված իրերը, գիտի պատերազմների ելքերը։ Սեպար սիրո եւ կրքի ոգի, ուրեմն Բաթին ճանապարհության եւ խոտաբույսերի գիտակ, Սալոս խաղասեր ոգի, հրահրում է սեր, Այիմ հրդեհների եւ սրամտության ոգի, Բունե հարստության իմաստություն է տալիս, տեղափոխում է մահացածների հոգիները, Բերիթ պատմում է անցյալն ու ապագան, բայց հաճախ ստում է, Ազդարոտ հզորագույն դուքս տալիս է գիտելիքների ազատ գիտությունների մասին, Ֆոկալոր իշխում է ծովերին ու քամիներին, կարող է խորտակել նաև նավեր, Վեպար ղեկավարում է ջրերը, վերքերը դարձնում է անբուժելի, Վուալ տալիս է կանանց սեր, խոսում է հին եգիպտերեն, Կրոցե խոսում է միստիկ գիտությունների մասին, տաքացնում է ջրերը, Ալոցես աստղագիտության եւ արվեստի ուսուցիչ, Մուրմուր փիլիսոփայություն ոգի կանչում է մահացածների հոգիները հարցերի համար, Գրեմորի գտնում է թաքնված գանձերը, հայտնվում է գեղեցիկ կնոջ տեսքով, Հաուրես ոչնչացնում է թշնամիներին, պատմում է աշխարհի ստեղծման մասին, Ամդուսիաս երաժշտության ոգի կարող է ստիպել ծառերին խոնարհվել, Դանտալիոն կարդում է մարդկանց մտքերը եւ փոխում է դրանք, Իշխաններ Սիտրի հրահրում է սեռական գիրք, Իպոս տալիս է քաջություն եւ տրամադրություն, Գաբ փիլիսոփայության ոգի կարող է մարդկանց տեղափոխել մի երկրից մյուսը, Ստոլաս աստղագիտության եւ թանկարժեք քարերի գիտակ, Օրոբոս շատ հավատարիմ ոգի պաշտպանում է ստից, Սեր կայծակնային արագությամբ կատարում է հրամանները, Մարկիզներ Լերայե նետաձգություն մարտերի ոգի, Նաբերիոս վերականգնում է կորցրած պատիվը հռետորաբանության վարպետ է, Ռոնովե լեզուների հռետորաբանության ուսուցիչ, Ֆորնեոս տալիս է լավ անուն եւ լեզուների իմացություն, Մարկոսիաս հզոր մարտիկ հույս ունի վերադառնալ երկինք, Փենեքս բանաստեղծություն, գիտության ոգի, Սաբնոկ կառուցում է ամրոցներ, մարդկանց մարմինները լցնում որդերով, Շաքս խլում է տեսողությունը կամ լսողությունը, գողանում է փողերը, Օրիաս աստղագուշակության եւ տրանսֆորմացիայի ոգի, Անդրեաս շատ վտանգավոր ոգի, հրահրում է սպանություններ եւ վեճեր, Ադրիալֆուս չափագիտության, երկրաչափության ուսուցիչ, Կիմարիս գտնում է կորած իրերը, սովորեցնում է բարեկամություն, Նախագաներ Բելեկ ստիպում է սիրել մինչև խենթության, Բոտիս պատմում է անցյալն ու ապագան, հաշտեցնում է մարդկանց, Մարքաս աստղագիտություն, խոտաբույսության գիտակ, Գլասիալաբոլաս սպանությունների անտեսանելիության ոգի, Ֆորաս երկարակեցության եւ իմաստության, Մալֆաս կառուցում է աշտարակներ, բայց խաբում է զոհաբերությունների ժամանակ, հենց այդ նսին հույսերն է, Հագենտի փոխակերպում է մետաղները ոսկու, իսկ ջուրը գինու, Կայմ հասկանում է թռչունների եւ ջրի լեզուն, Օսե տալիս է իմաստություն, կարող է մարդուն փոխակերպել ցանկացած կերպարի, Ամի աստղագիտության ուսուցիչ, ցույց է տալիս գանձերը, Զագան մարդուն դարձնում է սրամիտ, ջուրը դարձնում է գինի, Վոլակ գտնում է թաքնված օձերը եւ գանձերը, Կոմսեր Պուրսոն
գիտի երկրային բոլոր գաղտնիքները, ֆուր, կայծակի ոգի սիրո և կայծակի ոգի, իր այսպես ասեմ լուսավոր պատկերը, ոնց որ սա լինի Զևսի հակառակ կողմը, հա, այսպես ասեմ։ Ռաում գողանում է թագավորների գանձերը, ավերում է քաղաքները, վինե արքա է, բացահայտում է կախարդներին և կառուցում աշտարակներ, բիֆրոնս աշխատում է հանգուցյալների հետ, վառում է մոմեր գերեզմաններին, Անդրոմալյուս գտնում է գողերին և պատժում է նրանց, կանչման ծեսերը արվում է նորից նույն ձևով։ Ուրեմն մահվան հետ կապված դևերը, նեկրոդեմոնները սովորաբար պատասխանատու են ոչ միայն կյանքի ավարտի, այլև սա 72 գոյության դեմոններ են։ Հիմա ուզում խոսել արդեն մահվան դևերի մասին։ Այստեղ անդրշիրիմյան գաղտնիքների պատասխանատուներն են իրանք և մութ կուլտերի հետ են կապված, ուրեմն բիֆրոնս գերեզմանատերերի կառավարիչ, գոյացիայում ինքը 46-րդ ոգին է, դերը նա սովորեցնում է աստղագիտություն, երկրաչափություն, բայց նաև գլխավոր առանձնահատկությունը այն է, որ նա տեղափոխում է մահացածների մարմինները մի տեղից մյուսը և վառում է մոմեր հանգուցյալների գերեզմանների վրա։ Ուրեմն մուրմուր հոգիներ կանչող 54-րդ գոյացիայի ոգին է, ով հայտնվում է գրիֆոնի վրա նստած։ Նա դերը կարողանում է ստիպել մահացածների հոգիներին հայտնվել մորգի առջև և պատասխան տալ ցանկացած հարցի, կանչը նորից նույն ձևով արվում։ Սամայել մահվան հրեշտակ, դև, կաբալայի և հրեական դեմոնոլոգիայի մեջ նա ամենաազդեցիկն է, դերը նա հենց մահվան թույնն է, Սամայելը համարվում է այն ուժը, որը խլում է կյանքը, երբ մարդու ժամանակը լրանում է, նա ոչ թե պարզապես ոգի է, այլ տիեզերական դահիճ և համարվում է, այսպես ասեմ, երկօրյակների դեմոնը։ Կլիպոտում ղեկավարում է 8-րդ ոլորտը, որտեղ քայքայում է սուտը և տրամաբանությունը։ Յուրիես հունական մութ ավանդույթ, որտեղ դեմոնոլոգիայի մեջ խժորում է մահացածների մարմինները, թողելով միայն ոսկորները։ Մահվան ֆիզիկական քայքայման մարմնավորում է, սև մոգության մեջ նրան դիմում են թշնամուն չորացնելու կամ նրան կենսական ուժից զրկելու համար։ Այստեղ էշուներն են նույն ձևի դեր տանում և այլն։ Ուրեմն մահվան դևերից կարող եմ խոսել նաև Ազազելի մասին, նա համարվում է անապատի տիրակալը և մարդկանց զենք ու պատերազմ սովորեցնողը։ Դերը մահվան մեջ նա կապված է զոհաբերության և մեղքերի քավության հետ, այստեղից էլ քավության նոխած տերմինը, մոգության մեջ նա այն ուժն է, որը տանում է հոգին դեպի բացարձակ դատարկություն և մահացու վերափոխում։ Աբադոն ոչնչացնող, նա հայտնվում է գրքում անդունդի հրեշտակ է, նրա դերը նշանակում է կործանում, նա ղեկավարում է մահաբեր մորեխների բանակը և համարվում է բացարձակ ոչնչացման և մահվան դև։ Մոտ սեմական մահվան աստվածուհի է, հնագույն քանանական դև, այսպես որ խոսեմ Մալոք, Ներգալ, շումերական այսպես մահվան դևերի, Մորմո, հելլենիստական դեմոնոլոգիայի մեջ է, Ադրամելեք, մահվան դահիճ, Օրկուս, Բելֆեգոր և այսպես շարունակ։ Ուրեմն հայկական եթե դևերի մասին խոսեմ, պիտի խոսեմ Սպանդարմետ, Չեմասի, ինչը ոնց, Ալ-Ալք, Շվուտ, Չարք, Տպխա, Համբարու, սա հայկական մահվան դևերն է, իհարկե սրանով իրեն ցանկը չի ավարտվում, կա նաև Սոնիլիոն դեմոնոլոգիայի ժամանակ, սա հիմնականում սատանիզմի ակուլտի հետ է կապված, համարվում է ատելության և գժտության դև։
Ուրեմն դերը ոլորտը Սոնելյոնը համարվում է Բելզեբուղի 4-րդ դեմոն ասպեկտը կամ նրա ենթական ընդամենը ատելության մարմնավորում է, իր հետ աշխատելը բավականին, այսպես ասեմ, դժվար է, ունի օդի տարերկ եւ երբեմն երբ որ աշխատանքը լինում է անարդար ուղարկվում է մի մարդու վրա, որը անմեղ է, շատ ժամանակ Սոնելյոնը հենց թեքվում է մոգի դեմ, ունի էներ, ինքն էլ որպես դեմոն ունի իր էնը, օրինակ աեր, սեքորե, Սոնելյոն, կրոնա, ուրեմն իր ծիսական գույնը մոխրագույն է կամ մութ կապույտ, ինչ եմ ուզում ասեմ, ուրեմն այստեղ երբ որ եթե վերցնենք մոգերի կանչման եղանակը, այսպես է այդ ամեն ինչը տեղի ունենում, մոգը նախորոք անումա ծես, օրինակ կլիպոտում, կաբալայում ծեսերը լինում են փոքր պենտագրամայի տեսքով, ուրեմն երբ որ նաև ուզում եմ նշել, որ դևերին կանչելու ժամանակ տվյալ մոլորակի մետաղն է օգտագործում, օրինակ Մարսի համար, պատերազմի վրեժի համար են կանչում եւ օգտագործում են օրինակ երկաթ, արեգակի համար օգտագործում են ոսկի, այսպես տարբեր մոլորակներ ունեն իրենց մետաղը, հա, բայց նայեք, տեղի ունենում փոքր հեռացման պենտագրամայից սա հիմքն է, որով սկսվում եւ ավարտվում է մոգի ծես, այսպես արել, հենց ինքը իմաստուն Սողոմոնը աջ ձեռքի մատով դիպում շրջանը գծելուց արդեն մտնելով շրջանի մեջ դեմքը պահելով դեպի արևելք, աջ ձեռքով ձեռքի երկու մատով դիպնելով ճակատին ասում է ատո, այսինքն քոնն է, ձեռքը դնում է սրտի վրա, մալկոտ, թագավորություն, դիպչելով աջ ուսին ասում է վեգեբուրա եւ ուժը, դիպելով ձախ ուսին վեգեդուլա, այսինքն փառքը, ձեռքերը միացնելով այս բոլորը արվում է շնչելով եւ հատուկ վիբրացիաներով լե օլամ ամեն, պենտագրամաները գծում են ուրեմն արևելքից, գծելով պենտագրաման, մոգը ձեռքերը տարածելով պենտագրամայի ամենակենտրոնական հատվածում, կանչում է յոթխե, վավխե, հարավում Ադոնայ, արևմուտքում Էհեյա, հյուսիս Ագալա եւ կանչ հրեշտակներին, ուրեմն կանգնելով դեմքը դեպի արևելք, ասում է իմ առջևում Միքայելն է եւ պատկերացնում է կապույտ կրակ, իմ հետևում Գաբրիելն է, արծաթագույն ջուր, իմ աջ կողմում Ռաֆայելն է, իսկ ձախ կողմում Ուրիելն է, իմ շուրջը փայլում է պենտագրաման, իսկ իմ ներսում 6 անկյուն աստղը, ինչի համար է սա արվում ծեսից առաջ եւ ծեսից հետո, սա վտարման պենտագրաման է, որտեղ մաքրվում է ամեն ինչ եւ մոգի համար դառնում է անվտանգ հոգեբանական հիգիենա, այսպես են աշխատում մոգերը եւ այս տեսակ ուժերի հետ են աշխատում մոգերը, սրանք այսքանով ես չեմ կարող ներկայացնել, ավելի խորը նրբություններ, նույնիսկ հատուկ այսպես սիգիլա կախվում մոգի իր վզից, երբ որ տեղի ունենում դեմոնի անհնազանդություն, ինքը թեքելով այդ իշխող այսպես կնիքը ցույց է տալիս դեմոնին, որ միշտ կողքին դրվում է այսպես արծաթագույն անոթ, որտեղ ինքը խոստանում է դեմոնին, եթե ինքը չի ենթարկվի իրեն, մոգը կփակի իրեն այդ անոթի մեջ, սրանք այնքան բարդ աշխատանքներ են, որ հիմա այստեղից հետևություն արեք, ճանաչեք իրական մոգերին, ճանաչեք այն մարդկանց, ովքեր գիտեն ինչ բան է մոգությունը, ոչ թե այսպես մոմը վառեն, իկոնաները դնեն, սենց ֆռսնեն ու ձեզ հասցնեն ձեր նպատակին, չկա այտենց բան,
Սա շատ վտանգավոր աշխատանք է եւ մոգը պետք է ունենա իծնե թույլտվություն նման էներգիաների մեջ մտնելու։ Մոգեր կան, որ ծնվել են հատուկ լուսավոր էներգիաների հետ աշխատելու, ունեն թույլտվություն միայն լույսի հետ աշխատելու, բայց չգիտես ինչի իրանց տանում է այդ ինչա էգոն, հա, քանի որ ուժը այս կողմի վրա շատ հզոր է, իրանք ուզում են փորձում են այսպես կամ ներկայացնեն այսպես ներկայացման միջոցով, որ իրանք հզոր են եւ այլ, իրանց այդ փառքն է, իրանց պետք ոչ թե գիտելիքը կամ էներգիան։ Եվ հանդիպում են, այսպես ասեմ, մի իրավիճակի, որտեղից էլի հետ դարձ չկա։ Իսկ եթե մարդը ունի թույլտվություն աշխատելու, իր էներգիան բավարարում է եւ համահունչ է այդ էներգիաների հետ, ինքը իրավունք ունի աշխատելու, այնտեղ ինքը չի դառնում խնդրող կամ արյուն տվող, ինքը դառնում է հրամայող, դիմող եւ պահանջող։